Անուն հոր եւ որ ծոյե ողքույն սրբո ամեն սիրելիներ ողջույն ցեզ անցել անգամ խոսեցանք աղանդներու մասին եւ ցեզի սի դե բիդի շարունակենք նյութը եւ այսօր այդ նյութին երկրորդ մասն է որ բիդի խոսիմ ցեզի եւ այսօր բիդի խոսինք խորհուրդներու մասին թե աղանդավորականները ինչպես կմերջեն խորհուրդները Աշուշտ գիտեք եկեղեցու 7 խորհուրդներու մասին է խոսքը եւ այդ խորհուրդները պիտի փորձեմ հագիր ձևով պաշտպանել հայ արաքելական եկեղեցու տաբանանքը կամ տիրանգյունը առանց նկատմամբ եւ թե անոնք ուր դեղեն հարաջ եկան միայն ասեմ որ յոթ խորհուրդներու մասին գխոսվի Սուրբ Գիրքի մեջ։ Եթե բանակ Արագած գիրքի 9-րդ գլխու առաջին համարենը սկսյալ, ինչ կգարտանք։ Իմաստությունը իր դունը գարուցեց ու յոթը սույներու վրա կանգնեցուց։ Իր առասունները մորտեց, քինին խառնեց, նաև սեղանը պատրաստեց։ Ան իր սպասուհիները վրգեց եւ քաղաքին բարձր վայրերուն վրա գոչե ով որ միամիտ է թող հոսկա ու բագասամիտ եղողին գսե եկեք գերեք իմ հացես եւ խմեցեք իմ խառնածքին ես ուրեմն այստեղ գտեսնենք որ արագած գիրքը գմատնանշե 7 խորհուրդներ 7 սույներ Եվ այստեղ հարցումը ի՞նչ է իմաստությունը։ Իմաստությունը աստվածային էությունն է, որ է աղբյուրը իմաստության եւ քիդության։ Իսկ ի՞նչ է դունը։ Այդ դունը այս արագի մեջ, որ գմատնանշե եկեղեցին, կամ որ ամբողջ աշխարհի մեջ տարածված է։ Եվ ինչ են 7 սույները արդյոք ուրիշ բացադրություն ունին բացի 7 խորհուրդները որոնք կսրպակորձվին Սուրբ Հոգիով որբեսի ըլլա եկեղեցվո սույնը եւ ըլլա եկեղեցվո հիմքը եւ ոչ մեկ եկեղեցի չի գրնար եկեղեցի գոչվիլ Եթե այդ 7 սույները չունենա, ինչ են մորտված անասունները այս արագի մեջ։ Այդ մորտված անասունը գը խորհրդանշե բադարակին խորհուրդը եւ խաչելության խորհուրդը, որ հագարակ որ մեկ անգամ կատարվեցավ, սակայն ան շարունակվող խորհուրդ մրե եւ անոր աստեցությունը Եվ ներգործումը գմնա բոլոր հավատացյալներու հոգիի մեջ։ Եվ ինչ է սեղանը այս արագի մեջ։ Սեղանը ավետարանն է, որ հավաքվեցավ, եկեղեցին հավաքեց եւ տասավորեց, ինչպես անցյալ անգամ գիշեք ցեզիսի, որբեսի ներգայացնես զայն, որբես հոգևոր գերագուր, որ պիտի գերագրե հավատացյալներու հոգիները եւ ան Սուրբ Պատարագի սեղանն է որը վրա գներգայացվի դիրոջ արյունը եւ մարմինը որբես հոգեվոր գերագուր որու իր հավատացյալներու ուրեմն այստեղ խորհուրդներու մասին խոսելով երեխաներու մկրտության մասին Եկեք քիչ խոսենք, որովհետև անոնք գետ մը կբռնեն մեր եկեղեցու վրա, եւ գսեմ, որ աշուշտ է որ կխոսենք հիմա մկրտության խորհրդի մասին, գսեմ, որ ինչու երեխաներ կմկրտեք։ Լա։ Մենք տեսնենք, թե այս երեխաներ մկրտելը իրենց փոքր դարիքին հագա ավետարանական է, թե ավետարանական է։
Եվ այստեղ գմեջբերեմ ես Քրիստոսի խոսքը, որ գսե, ծկեցեք այդ երեխաները ինձիքան և անոնց մի արգելեք, որով հետև այս պիսիներուն է երկնքի արգայությունը։ Եվ նկատելով, որ մկրտությունը փոխարինեց տրպադությունը հին ուխտին մեջ, ուրեմն այդ կնշանակե, որ տարբերություն չկա դարեկի, որովհետև Մովսիսական օրենքի համաձայն, երբ որ երեխաները գծնեին, 8-րդ օրը գերտային և կտրպադեին երեխան, այս էր օրենքը, և որովհետև մկրտությունը, ինչպես գսեց Սուրբ Գիրքը, փոխարինեց այդ տրպադությունը, առու համարալ տարբերություն չկա դարեկի, օրինակի համար, երբ որ հին ուխտի մեջ, տրպադության օրենքի մեջ, մեկը գսեր, որ չէ, ծկեցեք երեխան, մինչև որ մեծնա, հասկնա, թե ինչ է օրենքը, ինչ է Աստծո ուխտը տրպադության մեջ են ժողովրդին հետ և հետո, ոչ, անոնք երեխաները 8-րդ օրը իրեն ծնունդեն ետք գտրպադեին, և այս հրամանը երեխաները գնքելու անմիջական ձևով ստացանք Քրիստոսի առաքյալներեն և մեր եկեղեցվոս սուրբերեն, և Քրիստոսի առաքյալները ընտանիքներ ամբողջությամբ մկրտեցին, օրինակի համար գտեսնենք 100 աբեդը և պանդաբահ Պիլիպեն, ասոնք ընտանեկան մկրտվեցան իրենց ընտանիքի բոլոր անդամներով, և ոչ մեկ տարբերություն տրվեցավ ոչ մեծի, ոչ փոքրի, մեր բրգիչը ինք հաստատեց ասելով, անոր չուրեն և հոգիեն չձնի, չի գրնար Աստծո արգայությունը մտնել։ Եվ անոր համար, եթե այս երեխան մերավ առանց այս մկրտության, ինչ պիտի լա անոր ավական կամ իր գարկավիճակը երկնքի մեջ, որովհետև առանց մկրտության ան պիտի չգարենա մտնել Աստուծո երկնքի արքայությունը, հստակ է, ավետարանի խոսքը հստակ է, և այդ աղանդները ուրիշ համար մնալ գործած են, Սուրբ Գիրքի մեջ են, որ է Մարգոս ավետարանի 16-րդ գլուխը, որ գսե, ով որ հավատաց և մկրտվեցա, պիտի փրկվի, և ով որ չհավատա, պիտի թագաբարդվի, անոնց կպատասխանեն։ Նախքան այս համարը գարտակ Մարգոս ավետարանի 16-րդ գլխու մեջ, պետք է գարտանք նաև անգե առաջ եկող համարը և անգե վերջ եկող համարը, որպեսի ամբողջանա իմաստը և միտքը և քաղապարը, մեր բրգիչը գսեր իրենց, կացեք և բոլոր հետանոսները աշակերտեցեք և աշխարհ ավետարանը տարածեցեք, և ով որ հավատա և մկրտվի, պիտի փրկվի, բայց ով որ չհավատա, պիտի չփրկվի, բայց այստեղ այս համարը, որ գնախորդ է այս իրենց ասած համարը, գտեսնենք, որ ամբողջացավ իմաստը, որովհետև մեր դերը ղրգեց իրենց չափահասներու, և այդ չափահասը շատ բնական է, որ ան պիտի չընդունի մկրտությունը կամ պիտի չմկրտվի, առանց որ հավատա նախ, թե ինչ է մկրտության իմաստը, և այս համարը ոչ մեկ ձևով չի հակասեր երեխաներու մկրտության, որովհետև դրամապանական է, որ չափահասը պետք է նախ հավատա և համոզվի քրիստոնեության, որպես իսկական կյանք ու անգեղետք է, որ անեկա պիտի երթա և պիտի մկրտվի, իսկ ինչ որ գվերապերի երեխաներու մկրտության, անոնց մենք կմկրտենք, և անգե վերջ է, որ անոնք գմեծնան եկեղեցու մեջ և գապրին այդ հավատքի կյանքը։ Իսկ երկրորդ գետը խորհուրդներու մեջ, ուրեմն
Սուրբ Միրոնի օծումն է։ Սուրբ Միրոնի օծումը գստանա մգրդվողը, որպես Սուրբ Հոգվո խորհրդանիշ եւ որպես Սուրբ Հոգվո շնորհք, եւ այս խորհուրդը կգադարվի մգրդութենեն ամիջապես կետ։ Եվ ասեմ այստեղ, որ նաեւ այս օծումը արաքյալները գուդային ծերնաթրվողներուն ծերնաթրութենեն ամիջապես ետ, եւ որ գծերնաթրեին ցերկ գտնեին եգեցականներու վրա, անոնք նաեւ գոցեին Սուրբ Միրոնով, ինչպես կգարտանք գործ արաքելոցի 8-րդ գլխու 17-րդ համարի մեջ, ինչպես նաեւ եթե գարտանք Հովանու առաջին նամակի 2-րդ գլխու առաջին համարեն սկսյալ, դեսեք ինչ կսե, գսե որդիակներս, գգրեմ ձեզի այս բաները, որբեսի չմեղան չեք, 20-րդ համարի մեջ կսե, սակայն դուք օծություն ունիք Սուրբեն, ու գիտեք ամեն բան, ու անգևերջ կտեսնենք, որ եկեղեցին հարմար կդա, որ Միրոնով օծվին երեխաները մգրդութենեն ամիջապես յետք, ու առանց անոր մգրդությունը գնկատվի ոչ ամբողջական։ Ինչպես կգարտանք գործ արաքելոցի 8-րդ գլխու 14-րդ եւ 16-րդ համարներու մեջ, կգարտանք, թե երբ Երուսաղեմի մեջ եղո արաքյալները լսեցին Տեսաղոնիկեցիները ընդունած են Աստծո խոսքը, գրգեցին առոնց Պետրոսն ու Հովանեսը, որոնք հոն հասնելով աղոթեցին առոնց վրա, որպեսի ստանան Սուրբ Հոգին, որովհետև Տեր առոնց մե ոյոյ մեգուն վրա իջած չէր, հաբա մգրդված էին միայն Տեր Իսուս Քրիստոսի առով։ Երրորդ կետը գուկա Սուրբ Պատարագի կամ Սուրբ Հաղորդության խորհուրդը։ Ինչ է Սուրբ Հաղորդության խորհուրդը։ Սուրբ Հաղորդության խորհուրդը այն հոգևոր ճաշն է, այլ խոսքով Քրիստոսի մարմինն ու արյունն են, որ գճաշագեն հավատացյալները պատարագի ընթացքին քինիի եւ հացի միջոցով։ Եվ այս խորհուրդը ով հաստատեց։ Քրիստոս ինք հաստատեց վերջին գիշերվա մեջ, երբ որ պիտի հանձնվեր մահվան։ Եվ այս խորհուրդի կարևորության համար 4 ավետարաններն ալ խոսեցան այս խորհուրդի մասին։ Եվ անոր մեջ գործածվի հացը, փաղարջ հացը եւ կարմիր քինին։ Այս խորհուրդով հավատացյալը գմիանա Քրիստոսի մարմինին եւ արյան հետ, եւ Քրիստոս իր մեջ կհաստատվի, եւ ինք Քրիստոսի մեջ կհաստատվի։ Եվ կարևոր պայման է, որ հաղորդվողը պետք է մարմնավես պատրաստված լա բահքով եւ աղոթքով։ Նվազագույն մեկ գիշեր առաջ կամ արդվնե առաջ, ինչպես նաեւ հոգեորաբես անպատրաստ պիտի լա այս խորհուրդը ընդունելու, ինչպես նաև պետք է զղջա եւ մեղքերու թողություն պետք է խնդրե, ան որ անարժանությամբ կմոդենա այս խորհուրդին գսե Պողոս Արաքյալը, ան պիտի արժանանա մահվան գորուստի, այլ խոսքով պիտի արժանանա իր անձի դատապարտության։ Աղանդները գսեն, թե այս պատարագը կամ հաղորդությունը, որ կգադարվի, Քրիստոսի իսկական մարմինն ու արյունը չէ, այլ բարձավես հաց մնե եւ քինի, եւ բարձավես խորհրդանիշ մնե Քրիստոսի մարմինին եւ արյան, եւ առոնք չեն հավատար, թե այդ քինին եւ հացը առոնց փոփոխումը Քրիստոսի իսկական մարմինին եւ արյան պատարագի ժամանակ,
եւ մենք կպատասխանենք դե եթե խորհրդանիշ է եւ եթե իսկապես խորհրդանիշ է այդ խորհրդանիշը միայն հին ուխտի մեջ է երբ որ Մելքիսեդեկը օրդնեց Աբրահամին ներգայացնելով իրեն հացի եւ գինին անի խորհրդանիշ է սակայն նոր ուխտի մեջ խորհրդանիշ չկա այն իսկականություն մնե հիմք մնե որուն մեջ ոչ մեկ ծածուկ կամ քաղնի բան չկա խորհրդանշական բանը չկա եթե առնենք բարացիորեն մեր դերը սա այս է մարմինս եւ չսավ այս է խորհրդանիշը իմ մարմինիս կամ խորհրդանիշը իմ արունիս այլ երբ կխոսեր ինքը կխոսեր իսկական մարմինին եւ արյան վրա եւ երբ որ օծրորտեց հացը ասա այս է հացս մարմինս հաստատելու իսկական եղելությունը եւ ոչ թե եղելությունը եւ մեր բրջին խոսքերը այս ուղությամ կհաստատեն թե ան իր իսկական մարմինը եւ արյունն եւ ոչ թե խորհրդանշական որովհետեւ ասավ ուրիշ դեր Հովանո ավետարանի մեջ ասավ իմ մարմինս իսկական գերագուր է եւ իմ արյունս իսկական ըմբելի է եւ ան ասավ ան որ իմ մարմինս ուդե եւ իմ արյունս խմե անիկա իմ մեջս կհաստատվի ու ես անոր մեջ կհաստատվի ինչպես նաեւ Բողոս Արաքյալը Գորընտացիներու առաջին նամակի 11-րդ գլխու 23-րդ համարի մեջ ինչ կսե ներողություն 27-րդ համարի մեջ կսե ով որ այս հացը ուդի կամ դերոջը քավատը խմի արարժանապար բարտաբան բիդի լա դերոջը մարմինին եւ արունին ուրեմն թո ամեն մարդ իր անձը փորձե ու այսպես այն հացեն ուդե եւ այն քավատեն խմե վասնզի ան որ անարժանապար գուդե ու գխմե իր անձին թադաբարդությունը գուդե ու գխմե որովհետեւ դերոջը մարմինին իմաստը չորոշ է ուրեմն եթե անիգա միայն խորհրդանիշ մներ Բողոս Արաքյալը իր այս նամակի մեջ այդքան խստությամբ եւ կարեւորությամբ պիտի չխոսեր եւ պիտի չսկուշացներ որովհետեւ անիգա գսե ով որ գմոդենա անարժանապար անիգա իր անձին թալաբարդությունն է որ գուդե իսկ 4-րդ խորհուրդը աբաշխարության խորհուրդն է աբաշխարությունը ինչ է աբաշխարությունը խորհուրդ մնե որուն միջոցով աբաշխարողը գստանա մեղքերու թողություն եւ սուրբ հոգվո պարգևը եւ այդ բոլորը իր խոստովանելեն յետք կահանային կամ հոգևոր հոգևորականի արչեւ որ իր գարկին եկեղեցականը իրեն պիտի արձակումը դա իր մեղքերեն ով հաստատեց այս խորհուրդը այս խորհուրդը հաստատեց մեր դեր Հիսուս Քրիստոս ինք գգարտանք ան բջեց իր արաքյալերուն վրա եւ ասավ արեք ստացեք Սուրբ Հոգին եւ որում մեղքերը որ քավեք քաված կ Հովանես ավետարանի 22-րդ գլխու 22-րդ համարը ինչպես նաեւ ասավ ինչ որ արցագեք երկրի վրա արցակված գլա երկինքի մեջ Մատթեոս 18-րդ գլխու 18-րդ համարը եւ արաքյալները Քրիստոսի հետ գադարեցին այս խորհուրդը եւ զայն հանցնեցին նաեւ իրենց մե վերջ եկող կամ իրենց հետևորդներուն սարգավակներուն կահանաներուն եւ իսկվոսներուն ինչպես կգարտանք Քորց Արաքելոց գլխու քրկի 19-րդ գլխու մեջ խոստովանությունը հին ուխտի մեջ նաև կար եւ Աստված այս հրամանը անմիջական օրեն տվա ինչպես կգարտան Թվոց քրկի 8-րդ գլխու 7-րդ համարը եւ նույն իմաստով Լևիտացվոց 5-րդ գլխու 5-րդ համարը
եւ նաեւ կգարտանք հեսվի քրկի մեջ նաեւ նույնպես երկու ուխտերու մեջ ժողովուրդներ գային որոնք գուքային Հովանես Մգրդչիկո գմգրդվեին իր մեջ եւ գխոստովանեին իրենց մեղքերը եւ գավաշխարեին անոր համար յուրաքանչյուր մեկ քրիստոնյա պետք է գադարե այս խորհուրդը այս խոստովանության եւ ապաշխարության խորհուրդը որովհետեւ ամեն մեկ անգամ որ ան խղճի դանչանք ունենա եւ մանավանդ դիրոջ մարմինը ընդունել են առաջ ինքը պետք է ապաշխարե եւ խոստովանողը կամ ապաշխարողը պայմաններ կան որ պետք է գադարելա գործը նախ ապաշխարե իր անցած մեղքերուն համար երկրորդ գանք ունենա որ ան ետ չթառնա այդ նույն մեղքերուն իսկ երրորդ հավատա բրկության խորհուրդին ինչպես նաև չորրորդ պետք է փերանացի խոստովանություն ունենա իր գադարած մեղքերուն համար հոգևորականի մարչև որ մե ինք պիտի ստանա թողություն եւ արձագում եւ նաեւ խրատներ պիտի ստանա իսկ 5-րդ խորհուրդը քահանայության խորհուրդն է քահանայական խորհուրդը խորհուրդ մնե որ կգադարվի եպիսկոպոսի միջոցով եւ այդ խորհուրդը նաեւ կգոչվի ծերնատրություն եպիսկոպոսը իր ցերկը տերելով քահանայության թիմով անձին վրա ան գստանա քահանայության աստիճանը եւ այդ ծերնատրությամբ եւ օձումով ան գստանա Սուրբ Հոգվո պարգևները եւ կարեւորակույնը գադարելու Սուրբ խորհուրդները եւ մարդոց ուսուցանելու եւ քարոզելու եւ առաջնորդելու իսկ ով հաստատեց այդ խորհուրդը նույն ցեւով մեր դեր ինք հաստատեց երբ որ ըսավ հաշագերտներուն ինչպես որ հայրը զիս խրգեց ես ալ ցեզի գղրգեմ ինչպես նաև քիչ առաջ ըսի իր հարութենեն իդ բչեց իրենց վրա եւ դվավ իրենց Սուրբ Հոգին եւ արաքյալներն ալ իրենց կարգին այս ծերնատրությունը դվին ուրիշներուն եւ ուրիշ աշագերտներու եւ Պողոս արաքյալն ալ գադարեց այս ծերնատրության խորհուրդը եւ որ ծերնատրեց օրինակի համար Դիմեթիոսը եւ այս խորհուրդը շատ կարեւոր խորհուրդ մնա եկեցու մեջ արաքելության շարունակման համար որովհետեւ ինչպես արաքյալները ծերնատրեցին ուրիշ աշակերտներ ուրիշ քահանաներ ուրիշ եպիսկոպոսներ այդ ցեւով անիգա շարունակվեցավ այդ ծերնատրությունը եւ հասավ մինչև այսօր շարունակականությունը շատ կարևոր է այստեղ ասեմ ինչպես եղավ ինչպես հասավ այդ ծերնատրությունը մինչև հայ ժողովրդի մեջ անեգա Թաթյոս եւ Բարտոլոմեոսի միջոցով եկավ հասավ Հայաստան շարունակվեցավ Գրիգոր Լուսավորիչով ծերնատրվեցան եպիսկոպոսներ ծերնատրվեցան քահանաները հասան մինչև այսօր ծերնատրության խորհուրդը շատ կարևոր է շարունակվելու համար արաքելական ծերնատրությունը եւ յուրաքանչյուր մեգեեցի որ այս շարունակականությունը չունի եւ չէ ստացած ծերնատրություն որ գդարացվի արաքյալներու օրեն մինչեւ այսօր այն չի գրնար արաքելական ուղապար եգեեցի ըլլալ ոչ իր կորձունեությամ ոչ ալ իր քարոզախոսություններով կամ իր ուսուցումներով իսկ 6-րդ խորհուրդը Սուրբ Բսակի խորհուրդն է անալ Սուրբ խորհուրդ մնե որուն միջոցով այր եւ գին որոնք կմոդենան այս խորհուրդին կստանան Սուրբ Հոգվո շնորհքը քահանայի օրհնությամբ եւ այդպեսով անոնք մեկ մարմին գլան եւ ան Սուրբ Բսակի խորհուրդը ընդրովի խորհուրդ մնի անշուշտ այսին մեկը գրնա ընդրել ամուսնանալ իսկ մույսը գրնա ընդրել իր կյանքը իր գուսությունը նվիրել աստուծո հետ ապրելու աստված
խոսեցավ այս հրամանի մասին եւ այս նույնի մասին եւ մեր դերը հաստատեց, թե Աստված աշխարհի ըստ կեսպեն արու եւ եկ ստեղծեց մարդիկը եւ օրհնեց իրենց ասելով. Աջեցեք, բազմացարուք, երգիրը լեցուցեք եւ անոր դիրեցեք, ինչպես գրված է ծննդոց գրքի առաջին գլխու 28-րդ համարի մեջ. Եվ այր մարդը գրնա բսակվիլ միայն մեկ գնգա հետ. Եվ այս ամուսնությունը պետք է ամպաժան լա մինչև մահ. 7-րդ խորուրդը, որ գոչենք գարկ հիվանդած կամ վերջին օձում, ուրեմն այս խորհուրդ մնե, որ գգադարե եկեղեցական քահանան մարմնավոր հիվանդի վրա, որում միջոցով հիվանդը գստանա բժշկություն մարմնի, եւ այս աստվածային հրաման է մեր տիրոջ կողմեն, թե ինք երբ ղրգեց արաքյալներ, որոնք կացին եւ շատ հիվանդներ բժշկեցին օձումով, ինչպես կգարտանք Մարգոս Ավետարանի 6-րդ գլխու 13-րդ համարը, եւ նաեւ Հակոբոս Արաքյալն էլ կհաստատի այս խորհուրդը, կգարտանք իր նամակի 5-րդ գլխու 14-րդ համարը, գսե ցեզմե մեկի հիվանդ է, թող կանչե եկեղեցվո երեցները եւ արոնք թող աղոթեն իր վրա յուղով օձելով զինք դիրոջ անունով։ Ահա վասիկ, ասոնք են եկեղեցվո 7 խորուրդները, որոնց վրա հիմնված է եկեղեցին։ Եվ ես փորձեցի շատ կարճ ձևով փաստել Սուրբ Գրային համարներով եւ աստվածային հրամաններով, եւ փորձեցի միայն հիմնվել Սուրբ Գրային համարներու վրա, առանց մեջբերելու եկեղեցվո հայրերու քրությունները, որոնք առաջնորդվելով Սուրբ Հոգի են, նաև քրություններ ունին այս մասին եւ գաղացուցեն։ Հետևաբար, ով որ չունի այս խորհուրդները, որոնց մասին մենք հիմա խոսեցանք, եւ ինքզին գոչե եկեղեցի, ան առանց հիմքերու վրա շինված չենք մնե, որ փլված է կամ պիտի փլի, որովհետև ան հաստատված չէ Քրիստոսի խոսած ջայրին վրա, որուն մասին Հիսուս խոսեցավ, եւ ան որ գեհերանա այս եկեղեցին, այս առաքելական եկեղեցին, որ հիմնված է Քրիստոսի հավատքին ջայրին վրա, ան ելած գլա ոչ թե միայն եկեղեցին, այլ ելած գլա նաեւ Աստծո ողորմութենեն դուրս։ Այսպեսով կպավարարվիմ նաև խորհուրդներու մասին խոսիլ, եւ գիտեք անշուշտ ուրիշ տարբերություններ կան, օրինակի համար սուրբերու բարեխոսությունը, սրբապատկերները եւ բահկը, եւ այս բոլորը հարցի առարգա են մեր եւ այդ ավանդներու մեջ, եւ այս բոլորը բացադրած են YouTube-ի մեջ եւ Facebook-ի մեջ, կամ այդ մանրամասնություններու համար գրնակ այցելել www.fatherarmen.com։ Ձեր բոլոր հարցերու համար գրնակ թիմել info@fatherarmen.com, եւ նաեւ Skype-ի միջոցով գրնակ ինձ գաբվիլ, եւ այս բոլոր մանրամասնությունները գտնեք ձեր արջևը էկրանի վրա։ Գխնդրեմ, ինչ որ հարցով որ պետք է, գրնանք ինձ թիմը։ Աստված ձեզ օրհնե բոլորդ, ամեն։